Ուստա գետեթե քաղաքացի չէ, նա ուղակի թշնամի այս երկրի համար։ Ապրում են տենց։ Եմիչալոց։ Եմիչալոց։ Տրամաբանություն ընդհանրապես կորել է։ Էս ի՞նչ ես անում։ Լսում ես ձեր առնում։ Այդ տղա մի հատ վեկացրա գլխին բամփի։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ճանաչիր մերոնց հաղորդաշարը, սկսում է իր հերթական հաղորդումը։ Այսօրվա մեր հյուրն է ռեժիսոր, Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Հրաչյա Վահագնի Գասպարյանը։ Բարև ձեզ, պարոն։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում։ Ինձ թվում է հետաքրքիր հաղորդում պետք է լինի, որտեղ շատերը չեն ճանաչում ով այս մարդը, այն մյուս մարդը ով է, այն նկարիչը ով է։ Ձեր հաղորդում անում այն, որ գունե մեկ-մեկ հեռուստացույց նայեն և ճանաչեն։ Ես էլ եմ ուրախ, որ այսօր ձեր ստուդիայում եմ, և եկեք զրուցենք մեր մասին։ Շատ ճիշտ եք ընկալել, մեր հաղորդման հենց մեխը, միտումը դա է, որտեվ ցավոք մշակութային արժեքներից մի քիչ ոնց որ հետ են գնում, չասենք ինչքան հետ, հա, և մեր իրոք արժանի մարդկանց շատերը չեն ճանաչում և չեն հետևում, այն որ խոսք կա չէ, որ մենք դեռ արտաշատում թատրոն ենք ունեցել, այդ իզուր չեն, չէ, այդ խոսքերը, որ ասվում է, նշվում է։ Դե դա էլ է ուզում են մոռացության տալ։ Դա եմ ասում եմ։ Ուզում են մոռացության տալ և այն ինչ, որ ասենք թե Սփյուռքում է եղել թատրոններ, որոնք կան, որոնք գործում են, որը մեր ինստիտուտը մեծ աջակցություն արել Սփյուռքի թատրոնների համար, որ մենք նույնպես հյուրախաղերի են գնացել, շատ կարևոր է Սփյուռքի հետ կապ ունենալ։ Ես ուզում եմ մի երկու խոսք ասեմ, որ հասկանալի լինի։ Ասենք թե մի աղջիկը մի սերիալում մի անգամ նկարվում, այն ավելի ճանաչված է լինում, քան թե ես, որ արել եմ մոտ 100 բեմադրություն, չհաշվելով ինստիտուտի իմ աշխատանքները, ես դա չեմ համարում, որ դա բեմադրություն են, իհարկե լիարժեք բեմադրություն են, բայց թատրոն ուրիշ է, իսկ ուսումնական պրոցեսը ուրիշ է։ Ուրեմն 69 թիվներ ճանաչեք, կար այդպիսի ռեժիսոր, հեռուստատեսության տնորեն Մարատ Գուրգենիչ Մարինոսյան։ Եվ ինձ 18 տարեկան տղային վերցրեց, տարավ, ասիստենտ է աշխատում դրամատիկական խմբագրությունում, բայց ասեց, ուրեմն դու պետք է սովորես լավ և աշխատես լավ, չեմ ընդունի, եթե մի տեղ լավ ես աշխատում, մի տեղ վատ։ Թերացար ընդունի կորա։ Թերացար կանեմ, կամ ինստիտուտից, կամ ընդերից։ Եվ ես հասկացա, որ դա մեծագույն դասն էր ինձ համար, որ մարդը պետք է կազմակերպի իրան, դիսցիպլինան, աշխատացնի, որ կարողանա հասցնի, որ կարողանա գործի։ Միջուկը, չէ, միջուկը ձևավորի։ Այո, այդ միջուկը պետք անպայման ունենալ։ Ես միշտ ասում եմ, որ բուհը նրա համար է, որ ստիպենք սովորեն։ Եթե մենք ստիպում ենք և նրանք չեն ուզում, ուրեմն պետք է հանել այդ մարդու։ Դիսցիպլինան ամեն տեղ կարևոր է։ Ես տեսնում եմ, որ մարդիկ ապրում են տենց… Եմիչալոց։ Եմիչալոց։ Հենց հեշտ են ապրում, բայց չեն հասնում իսկապես ապրելու։ Իսկապես ապրել, ինչու մի բան ստեղծել նա։ Արարել, ստեղծել։ Իհարկե, արարել նա, եթե դու չես արարում, եթե դու չես ստեղծում, համար ես ապրում։
բույսի նման էլի։ Համար բույս ունի իր նպատակը, դրանք չունեն այդ նպատակը։ Նույնիսկ խոտել չեն։ Եվ դրա համար, ասենք թե ես այդ դեմոկրատիա բառը տանել չեմ կարող եւ երբեք չեմ տարել։ Եթե որ ասում են արտասահմանում դեմոկրատիա է, մեզ մոտ դեմոկրատիա չի։ Դե չգիտենք այդքան, թե նրանց դեմոկրատիան որն է։ Մենք գիտենք հուն հին Հունաստանի դեմոկրատիան, որը մի ահավոր երևույթ էր։ Այդ Էնգելսը գրեց, որ այդ ժամանակաշրջանը, ես իմ դեմոկրատիա, ի՞նչ դեմոկրատիա է, որ այնտեղ ճորտերը աշխատում են հարուստների վրա, սպանում են, սատկացնում են, իրանց մշակույթի մեծ մարդկանց թունավորում են, այդ է դեմոկրատիան։ Իսկական դեմոկրատիան դա դիսցիպլինան է, որ մարդը պետք է իմանա, ստեղից այնտեղ պետք է հասնի։ Չասար, այդ արդեն դու կորած մարդ ես, չկաս որպես մարդ։ Ես հիշում եմ, որ մի օր Եֆրեմովի հետ նստած էինք Մոսկվայում, բան կար տենց, դե Եֆրեմովն էլ ասեմ, որ մարդիկ ճանաչեն, հայտնի դերասան և Մխատի գլխավոր ռեժիսոր ագին ժամանակ, հետաքի շատ Սավրիմենիկի հիմնադիրներից էր և այլ։ Ժամ արդեն իննի կողմերը տեսվեմ իրան վատ ազգում և հարպած է, մենց ոյախ չի, որ ասեմ իչոր ուրիշ բանար, դետ պտրում է, մեկ է տեսավ մյուս սեղանի տակ իչոր թերթի կտոր անգած, գնաց վերցրեց, սես կարդալ, ասմեմ, չոմ ջել, ասմեմ, ասմեմ, իմ կարդալու ժամանակն է եկել, այսինքն մարդը իր ժամերը տնորինում էր, հստակ գիտեր, և դա ինձ թվում է շատ կարևոր է, ես շատ եմ կարևորում և ևս երկու բան, այս աշխարհում, եթե ընտանիք չկա, ուրեմն այդ պետությունը փտած է, եթե չկա դաստիարակություն, տնային, տանը դաստիարակ, ոչ թե iPhone-ը կցում են ձեռը, այմար մի 3-4 ամսական երեխուն տալիս են, շոպ, վերջացավ, դեգրադացված արդեն, վերջացավ, այդ մարդը զարգացում չի ունենա, տատու պատ պտի ունենա այդ ընտանիքը, որ տատը համով բաներ պատրաստի, ես իմ պապը ինչ-որ լավ հեքիաթ կարդա, ծանոթացնի, թե չէ այսօր ասում ես Թումանյան, ասում են որ Թումանյանը, այն որ բանա Երևանն է սարքել, չէ այն մարդ, այն Թամանյանը, սա Թումանյանը, Հովանես Թումանյանը, հասկանում է, չեն հասկանում, չգիտեն, այն օրը ես կարծում եմ դա մենակ մեզ մոտ, այն օրը Ռուսաստանից մեկ ասում է Ալեքսանդր Սերգեյեվիչ Պուշկինի հոր անունը ի՞նչ է, այս աղջիկը երկար մտածած, մա ասում է Նիկոլայ, ասում է ես կրկնում եմ, դուք ուշադիր, ասես երեք տարբերակա, Ալեքսանդր Սերգեյեվիչ Պուշկին, ով է հերը, ասում է ես գերազանցիկ եմ եղել գրականությունից, Նիկոլայը, ճիշտ ասած ես ուրախացա, որ նա Նիկոլայն գիտի, Գոգլին նկատի ուներ, բայց ես տրամաբանությանը, որտեղ այսօր տրամաբանություն ընդհանրապես կորել է, մարդիկ լավագույն դեպքում ապրում են էմոցիաներով, ես զզում եմ այդ TikTok-ը, ի՞նչ է, ես իմ բանը, ես աղջիկը քիչ որ բակալը տանում են, բերում են, տանում են, այ աղջի դու նախ քո հերը չի տեսնում, դու ի՞նչ ես անում, կամ զարմանում եմ, ասենք թե ամուսնու կամ սիրած տղամարդն է երևի բան, ինքը գնում է, սա հեռախոսը, ինչ-որ այդ տղա մի հատ վեկացրա գլխին բամփի, ես ի՞նչ ես անում, ես ու՞մ ես ձեռ առնում,
Ոնց որ այն օրը հաղորդը մեր ինչ որ կտորը ցույց տվեցին Մարտը համաձայնը որ կինը լրբությամբ զբաղվի հայ մարտը ասում է դա աշխատանքը ինձ լուրջ է ասում աշխատանք եւ մենք շատ կամաց սովորում ենք եւ համդուրժում ենք այն ինչ որ կատարում մենք ասում ենք մենք առաջի երկիրն ենք չեմ անում քրիստոնյա երկիրը դեր ուրա քրիստոնյա ձեր երկիրը ընդհանրաց ներողություն շատ հաճելի զրուցում ենք չի ուզում ընդհատել բայց այդ մտքին ես հանդիպել եմ ռեմարկի մոտ հաղթական կամարում հաղթական կամարում երբ որտեղ ընդեղ մի դրվակ կա որ ասում է ամուսինը համաձայն էր որ կինը գնա այդ հա ցախ ճանապարով որպեսի եկամուտ վաստակի բայց երբ որ այդ ամեն ինչը տեղի էր ունենում համագրանքի հողի վրա ինքը խանդի տեսարաներ սարքում ի՞նչ մեկ չէ այդ դրվագը հիմա ցավոք ես այդ այն ժամանակ էի զարմանում որ ասենք այդ իրականությունը մեր գալիս է մեր իրականության մեջ է վերջերս ջայր մի հատ աղջիկա հետ է խոսում արվեստագետ շնորհքով էլ աղջիկա ասեցի հասկանում ես ես ինչ որ կատարվում ասեցի մեզ համար դա օտար է 12 14 տարեկան երեխիքի այդ սիրարված այդ զգացողությունները ասում եմ բայց գրքում այդ տարիքի են ասեցի այդ գիրքը որտեղ գրվել է այդ իրանց մոտ կարող է լինի մենք իրավունք չունենք այդ մնացել էր վերանից չի բացում ախր 14 տարեկան աղջիկեր կա արդեն հասկանալի Եվ դա հանդուրժում է։ Ես չեմ հասկանում, այդ ծնողները չեն հետևում այդ երեխեքին։ Ամենազբաղվածության ժամանակ ես միշտ հետաքրքրում եմ, թե ինչով է իմ զավակը ապրում, կամ իմ աղջիկը ապրում։ Եվ սա է, որ ոչ թե ինչ-որ դրսից կամ Ադրբեջաննա ոչացնում է երկիրը, մենք ենք ոչացնում այս երկիրը։ մեր ուժեղության, ամրության հիմքում ի՞նչն է դրված եղել։ Մեր ընտանիքը, մեր այդ նահապետական կարգերը, որ հիմա երբ որ խոսում ենք, ես նման բան եմ ասում, հա, որ ասենք պիտի ընտանիքում լինի պապուտատ, մեծ ու փոքր, այդ երաստիճան համակարգը, որպեսզի երեխան տեսնի այդ պապուտատի ջերմությունը, այն իր եփած ճաշը, որ հետո հիշի ասի տատս սենց բաներ անում։ Ասում են դու հետին մտքեր ես արտահայտում։ Ոչ, մեր ուժեղությունը, մեր ամրությունը հենց այդ մեր արմատների, մեր այդ տրադիցիաների, հա, տրադիցիալ բառը միջազգային, այդ դրանց մեջ է։ Ցավոք մենք ինչ որ դրսից արևմուտքից եկած ինչ որ նոր բաներ ենք բերում, ժամանակակից, հա, հենց ինչ որ օտարացման process է, բայց դա հատուկ է երևի արվում, չէ՞ որ մենք ինչ որ թուլանանք, մենք ավելի այդպես գիտեք դա գալիս է անկրթությունից վերջի 34 տարիները մենք ամեն ինչ արեցինք որ նախ դպրոցը փլվի դպրոցից գալիս են ոչի բան չգիտեն բուհա չի հասցնում ես շատ հաճախ իմ ուսանողներին ասում եմ եթե դուք էս չկարդաք ես ձեզ հետ խոսալու նյութ չունեմ ինչի մասին ես խոսում ինչի դեր հասկանում եք հետագայում ուրեմն ազատություն այս բառը որը հիմա շատ են օգտագործում ինչից եք դուք ուզում ազատվել ո՞նց եք դուք ուզում ազատ զգալ դուք գիտեք որ վերջից առաջվա իմ ուսանողները ես ասում եի քանի թոռ ունեմ այսինքն եթե ամուսնանում եմ այս վերջի տարիներին աղջիկերից մի երկու-երեք հոգի են ամուսնանում մնացածը ազատ են ազատություն են տնչում ուզում են լավ ապրել անկախ ապրել փոքր ժամանակից չեն դասիրակել մայր հասկացությունը այդ
կուկլան չեն տվել, այ մայր բարդիա թե բա ինչ այ բարբիա բարբեն տվել, հասկանու՞մ եք, իս դա չի դաստիարակում ճիշտ ուղությամբ։ Ընտանիք, ընտանիք, ներքին հարաբերություններ, մայր, իհարկե։ Ես միջև հիմա զգում եմ տատուս սարկած լոբուց ճաշը, միջև հիմա կթումս։ Են բան կարչէ, կիրասին կայր կոչ, դրա վրա էր եպում, եպ որ գազ եղավ, ասետ չէ, գազի վրա չի կալի, նա հարագա, նա չի էպ, մարմա դանդաղ կրակի վրա, դանդաղ, որ ասմա համու հոտը լինի, իսկ իմա շեպ թպ, շատ աճախ, ես այդ լապշան որ եկավ, ոնց հակոչվում, են բանի մեջ ծախում են, տակացում են, ուտում են, լավ, այդ չինացիները ես երբ որ լոնդոնում էի, գալիս են նկարենը, իրանց պետական պատկերասրահում է, այդ լապշան ուտելով մաներ է, չդիմացա, գնաց է ասեց այմ արդ, նախ այդ հոտից, իս երկրոթարը դուք եկել եք ինչ, այդ լապշա ուտելով թե տկարներ նայելու, Եվ այդ կինը հասկացավ գնաց գցե։ Իսկ հիմա մեզ մոտ այդ տուրը հետ են ուտում։ Դե առակ, առակ, հիմա այդ նույն բանն է, էլի։ Հա, այդ հասկանում եմ դժվարություններ կան, բայ դժվարություններ ավելի կլներ է, որ դու չկարողանաս տեղը տեղին երեխային բերես, հասցնես, որ նա այս երկրի նախարը, նախ եւ առաջ քաղաքացի լինի։ Ես դրան էի ուզում գալ, պարոն Գասպարյան, Անգլիայից ասեցիք նույն արևմուտքում, նույն Ֆրանսիայում, Հյուգոն, Վոլտերը, ինչ են արել, իրենք այդ հասարակության ձևավորման, զարգացման հարցում ակտիվ մասնակցություն են ունեցել հասարակական կարգտիքի ձևավորման, իրենց անմիջական որպես արվեստի մարդու մտավորականի ակտիվ մասնակցություն են ունեցել դրա տեսլականի, դրա զարգացման հեռանկարի եւ այլն, որպեսզի այդ ֆրանսիական հասարակությունը ճիշտ ուղով գնա։ Հիմա դուք մեծ ուղի եք անցել, ասում եմ, որ ռեժիսորը կամ դերասանը, որպեսզի ճիշտ ակունքների վրա նիպ, դի գնա մի հատ Լեննականի թատրոնից սկսի, հետո գնացել եք Լեննականից, հետո եկել եք Ստանիսլավսկու թատրոնում եք աշխատել ռեժիսոր, հետո արդեն համազգայինում գլխավոր ռեժիսոր, եղել եք թատերական ինստիտուտի ռեկտոր, այլ որպես մանկավարժ, որպես ռեժիսոր, ո՞նց եք տեսնում մեր հասարակության մեջ, էլի մի տեսակ չի հանգստացել սենց նստել հատակին մեր ինտելիգենցիան, հա, մեր մտավորականությունը, որ ոնց որ ձևավորման հարցում չի մասնակցում, էլի այ ձեր ասած ավանդույթների ձևավորմանը, ճիշտ հայեցակարգի, հա։ Շատ բարդ թեմա է եւ դժվար, ինչի, որովհետեւ մենք Սոս Արտաշեսովիչի հետ շատ ենք զրուցել այդ մասին ժամանակին, արվեստագետը եթե քաղաքացի չի, եթե իր երկրի հետ չի ապրում, իր ցավերով, իր ուրախությամբ չի ապրում, արվեստագետ չի։ Այո, չի սիրում։ Չի կարող արվեստագետը փակվի, ես գիտեք, ես բեմադրություն եմ անում, զահրամար ես անում։ Դու ես երկրի մարդը չես, դու ի՞նչ բեմադրություն ես անում, կամ ում համար ես անում, դու քո ժողովրդին չգիտես, դու չես իմանում ինչ հարցեր ունես ժողովրդը, ինչի պատասխանը սպասում, ինչ ա ուզում, հասկանում եք, չես իմանում, քո բեմադրությունը դա, ինչ ասեմ, ոչ մեկին պետք չի, կարող ա մի երկու այն սնոբերին զարմացնի, հա, բայց ի վերջո դու ում համար ես անում, սա շատ կարևոր ա, ում եւ ինչի համար ես անում, եթե արվեստագետես, դու ինչի չես, քաղաքականությունը չեք, չեք զբաղում, իրանց չի, ֆրազա, ֆրազեոլոգիա, ինչ որ մեկ ասում ա,
Պուտինը վատ է, նա կասի, Պուտինը վատ է, այլ ինչ է վատ, իմացի, ինչով անա սխալ, ինչ անա արել, Հուսը մեր թշնամինա, թուրքը մեր բարեկամնա, չոշ, մի հատ մտածեք, ինչ եք ասում, հետո դու քաղաքականություն չեք մտնում, քաղաքականությունը այնա, որ դու կարողանաս Պուտինին աշխատացնել քո վրա, չէ՞, այդ դա է, եթե դու դարեցիր, դու հաղթեցիր, իսկ երբ որ ոչ մեկը չի զբաղվում, դրա համար էլ իրանց չեն ճանաչում. Այո, մի տեսակ ինչ որ ամորֆ վիճակ է, չէ՞, իրանք հիմա մաքուր արվեստով են զբաղվում, եւ հիմնականում որտեղ ասելիք չունեն, հոգի չունեն, հայը մեջը մեռել է, իրանք արդեն եվրոպացիներ են, կաֆեներում նստած, ոտը-ոտ ինքցած, աղջիկը բան SMS է գրում իր անկերոջ, որը սեղանի մյուս կողմն է, մենք ոչ թե եվրոպացի ենք դառնում, մենք եվրոպացու տնազն ենք դառնում, եւ արվեստագետներն են նույնտեղ, նույն ձևի, շատ արվեստագետներ, ուղղակի բան, ֆորման են վերցրել, հա, կարող են շալվար հագնեն, որ ոչ մեկը չի բանանում, հասկանաք, ինչ-որ գլխակ հագնել, որ էպատաժը լինի, ու արդեն արվեստագետ են, արվեստագետ եթե քաղաքացի չի, նա ուղղակի թշնամի այս երկրի համար, որտեղ արվեստագետը պետք է իր ժողովրդի հետ լինի, նորից եմ ասում, իրանց ցավով, իրանց երազանքով, պետք է զգաս։ Այս շնորհակալ եմ, շատ ճիշտ նոտա ենք վերցրել, հենց մեր հաղորդաշարի նպատակն է, որ եւ ծանոթացնել, հա, ովքեր չգիտեն մեր գործիչներին, եւ մշակույթի, եւ սպորտի, եւ գիտության, որ նաեւ ճանաչեն մերոնց, համել փորձենք մի քիչ այդ մշակութային արժեքների մասին խոսել, բարձրացնել, ու նաև կարևորել այդ դերը, որ այդ մարդիկ են, որ նաև նպաստեն մեր հասարակությունում ճաշակի բարձրացման, չոր հայեցակարգի, գաղափարախոսության, որտեվ խորհրդային միության տարիներին սոցիալիստական արժեքներ ենք դավանում, ինչ որ բան ենք կառուցում, հա, ձգտում ենք դեպի կոմունիզմ, հիմա ես չգիտեմ, այդ արժեքները կան, մեր հայեցակարգը ո՞րն է, մեր գաղափարախոսությունը ո՞րն է, մենք ո՞ր ենք գնում, ինչ ենք ձևավորում, հա, այդ մատաղ սերնդին ինչ ենք տալիս, հա, որպես ուղի, ո՞նց անենք, որ դա ավելի դա բարձրացնենք, ավելի արժեքավոր լինի, ավելի ճիշտ լինի, այ ձեր նշած դիսցիպլինայի, հա, այդ կարկառուն օրինակը ճապոնացիներն են, ովքեր ունեն այդ մշակույթը հստակ, այդ հիերարխիկ, ասենք մեր հայերիս մոտ ինչ որ բան կա, չենթարկվելու մոլուցք կա, հա, թեկուզ իր մի աստիճան վերևին արդեն ասում է ինքը ինձանից խելացի չի, ես ինչի՞ պիտի իրան լսեմ, իսկ ճապոնացիները հստակ է ձեր ասած միջուկը բռնում են, այդ կարգը ունեն ու զարգանում են մարդիկ, ո՞նց անենք դա։ Ես ինչու՞ն է հարցը, որ ես գլոբալիզմը նույնիսկ ճապոնացիներին է չոքացնում, այն արժեքները, որ գլոբալիստները այսօր ասում են, տանում եմ մի ուղղությունը, այդ միլիարդի, ոսկե միլիարդի համար, եւ շատ պետություններ եւ շատ մարդիկ չեն հասկանում, որ ուզում են քեզ որպես երկրորդ կամ երրորդ սորտի մարդ ոչացնեն, ես է իրանց նպատակ, որ են, որտև ես դեռ շատ վաղուց կարդացել էի, չեմ հիշում, որ փիլիսոփաներ, ֆրանսիականներ կարծեմ, որ ասում է, ես աշխարհը մեր երկրագունդը կարող է դիմ 3 միլիարդ, այսօր իջացրել են 1 միլիարդ, այսինքն 1 միլիարդ մարդ կարող է նորմալ ապրի ես երկրագնդում, ոչ մի պրոբլեմ, այն ժամանակ չի լինի,
Այսինքն 7.5 միլիարդը ոչացնել։ Եթե հայը կարծում է, որ ինքը դրա մեջ չի մտնում, չարաչար սխալվում է։ Մտածեք դրա մասին։ Եվ երբ որ դուք քարոզում եք իրանց, այսպես ասած, ճշմարտությունները, իրանց գաղափարախոսությունները, որտեղ ես շատ հաճախ տեսնում եմ, որ մեր եւ շնորհքով երիտասարդները ի վերջո քարոզում են նրանց ապրելաձևը, իրանց տեսակետը, ինչպես են նրանք նայում այս կամ այն պրոբլեմին, այդտեղ դու ինչ գործ ունես, այաղջի, դու ինչ գործ ունես իրանց պրոբլեմների հետ։ Այդ իրանց երկրի, հա, երկիրը լիքը իր պրոբլեմներ ունի, դու ինչ գործ ունես իրանց մասին ես մտածում։ Ես այն դեպքը չի, որ մենք նայում ենք, հա, այդ իրանց մասին է, այդ իրանց մասին է, մեր մասին չի, բա դու ինչ ես նայում այդ իրանց մասին է։ Ոտքեր տակ, փոքրիկ նախտերիկների պես, սկսում են այրվել լեռնային կակաչները։ Շատ, շատ կակաչներ։ Ես ինչքան վեր ես մարձրանում, լոգիկ այնքան, չի չէ։ Աշխատեց ռուսական թատրոնում, հրաշալի ներկայացումներ, հայլուն աշխատեց ի վերջո համազգային թատրոնում։ Սոս Սարգսյանի կողքին առանց վախենալու տվեք Հրաչյա Գասպարյանի անունը, դրանք երկուսով են ստեղծել այս թատրոնը։ Հարոն Գասպարյան, մի քիչ ավելի թեթև, մի քիչ ժպիտ առաջացնող հաղորդումը, որպեսզի շատ ծանր չընչի, այտենց կարծում եմ բաներ կունենաք կիսվելու մեզ հետ, այտենց եւ ձեր ստեղծագործական գործնեության ընթացքում եւ անձնական կյանքում։ Իմ հետ դե շատ տարօրինակ բաներ ա եղել, բայց սոսի նման լորեցի ինձ թվում աշխարհում մի երկու օքի են։ Ուրեմն ինստիտուտում էինք, մի հատ աուդիտորիա կար, որ երկու դուռուն էր։ Հիմա գնում ենք այդ միջանցքով, ինքը այդ աուդիտորիա դուռը բացում, ասում է, բարև ձեզ, բարև բան։ Ինչ եք բեմադրում, թե Սունդուկյանի, չեմ հիշում, Խաթաբալա էր, թե ինչ էր։ Օ, լավ, լավ։ Ու այս հայ հեղինակները մի քիչ հասկացեք էլի, այն հին ձևով մի մտածեք էլի, այսօր էլը տեղ բաներ կա, հա գնան։ Անցավ այն դուռը բացեց, ես ասացի, վсё, ես այստեղ մի կուրիոզ զննելու ա։ Բացվեց, այս ի՞նչ է բոլին նստել, կուլիսներում նստած են, նույն աուդիտորիան ա։ Ասեց, ի՞նչ եք բեմադրում, ասեց, Խաթաբալա։ Հրաչո, այս ինստիտուտը Խաթաբալա է բեմադրում։ Ասում եմ, սոս արդեն, սա նույն աուդիտորիան է։ Արա, այս մի աուդիտորիան երկու դուռ ունի, հա։ Այսպես բան կլի, արի գնանք ուրիշ տեղ։ Ինքը իսկական լորեց էր, միամիտ էր, շարժ չէր, որտեղ մի անգամ ես ասի, սոս արդեն ասի,
Լորեցիները շաշեն չէի վերջը։ Այդողա չէ, էլի, չէ, միամիտ են։ Ասում եմ, ես համաձայն չեմ քո հետ, որտեղ ես չեմ համաձայն, որ մեծ մարդը կարող է լինի միամիտ, միամիտ կարող է երեխան լինի, ասեցի։ Դրա համար այդտեղ ասեցի, ավելի շուտ շաշությունն առաջ գալի, քաստե միամտությունը։ Դեց ծաղեցինք, դա վերջացավ։ Այ ինքը այսկապես քաղաքացի էր։ Ուրեմն Աբովյանով գնում ենք այն ժամանակ մեր թատրոնը ժորնալիստների տան մեջ էր, այդտեղ գմբետ կար, որ ձմեռը սառույցները կախվում էին, ամառը շոգեր։ Սախարը վերապարակեց մի քիչ էսկամ էլ, հա։ Այդտեղ էինք, ահագին ծախ սարեցինք բան, բայց մեկ է հենց անձրև էր գալի, ձուն էր գալի, վերևից սառույցը կախվում էր։ Մենք գնում էինք փողոցով, ուրեմն 93 թիվն է, ճիշտ է, ամառը շոգ էր, սիգարետը ձեռը մի 2 կիլոմետր գնացինք, տեղ չկար, որ ինքը սիգարետը գցեր։ Ասի դուր մատ ձեռդ պայլես դուր, ասեցի մի բան միշտ փաթաթեմ դնեմ ջեբս։ Այդ ասում եմ, ես գիտես, ես դրա մասին չեմ մտածում։ Այն մարդը, որ մի կիլոմետր անցավ, ասում է քցի, չէ՞, որ քցեց, ասում է, սովորություն կդառնա, չէ՞, հա, դե գնում եմ քաղաքապետի մոտ, շուռ եկան, գնացին քաղաքապետի մոտ։ Ճիշտ է, մի ամիս հետո այդ դրեցին։ Այ էսա, էսօրվա մարդը, էսա այն մարդը, որը ապրում է իր երկրով։ Հերողություն, հենց իր խոսքերն եմ ցիտում, որ պիտի լինեն անձինք, այ լուսավոր, պայծառ մարդիկ, հա, մանկավարժ, արվեստագետ, մտավորական, ում օրինակով մարդիկ պիտի այ ձգտեն զարգանալ, որպես մայակ, հա, փարոս լինեն, որ այդ հասարակությունը ձգտի բարձրանալ, էլի, այդ նույնը։ Ինքը շատ հետաքրքիր անձնավորություն, մեր մարդկանց մեջ շատ հազվադեպ եզակի, ուրեմն գնում ենք Գորիս, ձմեռը որոշելա, որ այն բանը, որ կա, կանատ կա, այն ասում ճոպանուղին կա, թե գնանք նստենք, Տաթև գնանք, հա, մարախուղա բան, ես գնացի հասա Գորիս, ասի, սոս, դուք որտեղ եք, այդ ասում է, ստեղ գրած է պետրոլիում, այդտեղ եմ, հիմա ասեցի, ես Գորիս եմ, չէ, այդ տղա շուր արի, մենք պետք է գնում, լավ շուր եք, հա, ձախից, աջից, մի երեք տեղ պետրոլիում է, ասի, սոս, որ պետրոլիում մեզ ասում, այդե որ գնում է դեպի Տաթև, վերջը գնացի, իրանք կթա, եկանք, այդ ինքը պետք է նստի, ես ասի, չեմ նստի, ասեց, ինչու այդ է, ասեցի, ինչ եք տեսնելու, հա, գնացիք, Տաթևը տեսել ես, չէ, հա, արի մեքենայով գնանք Տաթև, սրանով ինչ ես տես, այդե վերևից հետաքրքիր, ասի, լավ, դու գնացիք, ես գնում եմ հյուրանոց, ես չեմ ուզում, գնացի հյուրանոց, եկավ, նեղացած, բան, դուռը բացեց, ասեց, դի մուդրի չլավեք, ատուդը ничего не было видно, տրախ, այ ձևի մաքրագույն մարդ էր։ Նա գիտեք, երբ որ ինչ-որ մի բան չէր ստացվում ես երկրին, ինչ-որ զգում էր, որ սխալ է գնում, ֆիզիկապես նիհարում էր, նիհարում էր, աչքիտը տարած, որտեղ ամբողջ հոգին աշխատում էր։ Եվ դրա համար արվեստագետ առաջի հերթին պետք է լինի քաղաքացի, չկա ընդհանրապես արվեստագետ։ Ինձ Գարասիմ Յակուլովիչ Զամբախով կոսին։
Եվ իհարկե ինձ թվում է այդ մարդիկ է, որ պահում են իրանց ազգը, իրանց ազգի արժանապատվությունը, ամեն մի արվեստագետ պետք է դա զգա իր մեջ, եթե այդ զգացողությունը չկա, ինչ կարիերա ուզում ես անես, դու մոռացության կտրվես, առանձնապես հիմա արվեստով ոչ մի բան, ոչ մեկը նորմալ չի զբաղում, եթե չկա կրոնդ չես պաշտպանում, եթե ընտանիքը չես պաշտպանում, եթե երկիրը չես պաշտպանում, ուրեմն թող գնա, դու ես երկրին պետք չես, իսկ եթե ուզում ես մնա, եղի հոգով և սրտով քաղաքացի։ Շնորհակալ եմ, այս լավ նոտայով ավարտենք և կոչ անենք մեր արվեստագետներին, մեր մշակույթի գործիչներին, մի քիչ ավելի ակտիվ լինեն մեր հասարակության զարգացման, այդ տեսլականի ձևավորման, գաղափարախոսության, հանրային կարծիքի ձևավորման հարցում, ստեղծագործեն ոգով, սրտով և նաև դուրս կան այդ ամորֆ վիճակից, որը նաև կբերի մեր զարգացման, մեր արմատներին վերադառնալուն ու մեր հաղորդաշարի հիմքում դրված այդ մտքի ձևավորմանը, որ մի քիչ մեջքերս ուղենք, հիշենք մեր արմատները, հասկանանք մենք ով ենք եղել, ով ենք և ուր ենք գնում։ Եվ մի պարզ բան կա ստեղ, հավատացեք ձեզ և կհավատան մնացածը։ Մնացածը, եթե դա չանեք, պետք չէ։ Ամեն ինչ սուտ է, ուսի է։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, շատ հաճելի է, կարծում եմ, որ զրուցենք, դեռ երկար կզրուցենք, որտեղ ես հոգեկան, ես այդ կապը զգացի զգում եմ, որ նույն ձևով ենք մտածում։ Դա, այո։ Երևելի առիթներ կլինեն։ Դա աստված, որ մեզ լսելուց կունե ինչ-որ մի բան… Հետևություններ անեն, ինչ-որ մի բան շարժվի, հա։ Շարժվի, չեմ ասում, վերապոխեն։ Ես մի անգամ ասեցի, ես փորձեցի աշխարհը փոխել, բայց չկարողացա, բայց հաղթանակ ունեցա, մի քիչ ինձ փոխեցի։ Դե ամեն մեկը պտի սկսի առաջինը իրենից, բայց նաև եղանակ ստեղծող է, տեսլականը ստեղծող է, ուղորդը, վեկտորը պտի տան մշակույթի գործիչները, այդ լուսավոր անձինք, ովքեր իրենց օրինակով պետք է նպաստեն և ձևավորմանը և զարգացմանը։ Շատ հաճելի է, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալություն։ Մինչև հաղորդման ավարտը ուզում եմ շնորհակալություն հայտնել Livings կահույքի սրահին, մեր տաղավարը գեղեցիկ զարդարելու, օժանդակելու հարցում։ Շնորհակալություն, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։